Блядь. Չգիտեմ, են անոնսի տեսքով ով նայեց, ով չնայեց։ Նախ մի հատ սենց ներածական մասով խոսամ, որ հանգարց մի շարք ուղեղից թոփալ անհատականություններ չփորձեն իրանց չեղած ուղեղով ինձ ասեն քֆուր ես անում, էտա մեր պարոն Փաշյանին հենց նրանց քֆուր ես անում։ Մեր պարոն նախապես ասեմ, բոլորիս գուշացնում եմ։ Իմ դասարանցին ասում է, Տիկ ջան, հենց ասում ես 25 պլյուս չենք կարամ տնեցիքով նայենք։ Շատ մարդկանց խնդրանք հաշվի առնելով, ես շատ շուտվանից քֆուրով չեմ խոսացել։ Հարգելով էթիկան եւ էսթետիկան։ Ու այն ինչ հիմա խոսում եմ, հատուկ են մյուս կոնտինգենտի համար եմ ասում։ Այդ կա չէ կոնտինգենտ, որ ասում են քոչարյանական է, սերժական է։ Ին վերաբերյալ։ Ինչ ուզում եք ասեք։ Կարևորը ես նիկոլական չեմ, բայց ես ոչ քոչարյանական եմ, ոչ էլ սերժական։ Ինչ ճանաչողները գիտեն։ Անցնենք առաջ։ Հա, կիսատ մնաց ասածս։ Էսի սենց ներածական մասով, Արսեն Թորոսյան, հեռու չետաս, ասում եմ 25 պլյուս, եթերի մեջ արկայա քֆուրներ, էտա կեղտոտ բարեր, խուժան բարեր, ով խնդիր ունի, ով սիրում է կուլտուրական, այո ոչ, այդպես բարեր մի նայեք, ախպեր, իմ վիդեոն մի նայեք, մի նեղվեք, մի ներշնչեք, ներս մի գցեք, որ չասեք, Քոչարյանի տղու գովքնանում, Քոչարյանի տղունա պաշտպանում։ Նախապես ասեմ, ես Քոչարյան Ռոբերտի տղա, Հայաստանի երկրորդ նախագահ Քոչարյան Ռոբերտի տղուն չեմ պաշտպանում։ Քանի որ դրա կարիքը ինքը չունի։ Ու ազգային ժողովում նստած, օբյեկտիվության համար ասեմ, ազգային ժողովում վերընկած, ընդդիմություն կոչվածը, եթե ունենար մի փոքր հայեցի մտածելակերպ, կթքեին մանդատները կդնեին, դուրս կգային, ու ժողովուրդը ծծծնելով Նիկոլ Փաշինյանին, այդ աթոռը կպոկեր այդ բոզի տղու հետանցքից, ոռից, որը կպել է, բայց մենք խաղում ենք ընդդիմություն իշխանություն, չեմ պաշտպանելու Լևոն Քոչարյանին, բայց ճիշտը մի հատ է, այդ ճիշտը, որը հիմի իմ սուբյեկտիվ կարծիքով փորձելու եմ վերլուծել 25 պլյուսի սահմաններում, երբ որ խոսամ Արսեն Թորոսյան քո մասին, մեկ էլ Նիկոլ Փաշինյան քո մասին, Աննա Վարդապետյան հեռու չետաս, բալետի մասիկներն հագի արի։ Ես ուզում եմ այն որ մեկ մարդիկ կան, որ օգտատերեր կան, իմ հետ կապի են դուրս գալի, չեմ ուզում շատ երկրցնեմ, ասում են Տիգրան, դու մի քիչ ավելի հեշտ ես խոսում ժողովրդի հետ, ճիշտ ես խոսում, չգիտեմ, ես չգիտեմ իմալ եմ, չէ՞ ճիշտ է խոսում, իմալ, անցա Գեղարքունիքի մարզի բարբառին։ Ես խոսում եմ այնպես ոնց որ կամ, բայց ու այս եթերի մեջ ընդհանրապես կապ չունի ով ումա պաշտպանում։ Ընդհանրապես այս թեմայի մեջ կապ չունի ով ումա պաշտպանում։ Մարդ կարա լինի նիկոլական, սերժական, քոչարյանական կամ ուղղակի անկուսակցական հայ։ Հիմա փորձում եմ իրադրությունը ներկայացնել այնպես, որ եւ քուչի լավ տղեկը, եւ փողոցի չած տղեկը, եւ հայ հասարակությունը հասկանա ինչի մասին եմ խոսում, դրանից հետո Թորոսյան Արսենի լավը քունելու եմ անձամբ ես։ Հիմի սենց զաոշնի, բայց հանդիպման դեպքում Արսեն Թորոսյան, ես քո այնքան եմ քեզ ծծծնելու քո քթերից, չգիտեմ, արյան փոխային ուրիշ բան հոսելու, այնքան եմ ես քո նավարին քունելու։ Ես այդ Հայաստանում այդ բանը էլ է, որ կան, այդ մեն միացած խփում են, հետո փախտում են, որ կան, չէ, ասում են, մեզ կդատ, ոչ թե փախտում են, սխալ եմ ասում, ասում են, մեզ կդատեն, որ շատ բան անենք։ Ես Արսեն Թորոսյան, քեզ այնքան եմ ծծծնելու, որ դու լավ չզգաս քեզ, անցանք առաջ։ Այսօր մի մոմենտ մտել եմ Facebook, ազգային ժողովի նիստն է այդմ։ Ազգային ժողովի ամբիոնի մոտ կայնացա Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի տղեն։
Ինչ սխալ կասեմ, կարա կարխային գրեք սխալ ես ասեմ։ Այսինքն սխալ եմ վերլուծեմ։ Խոսում է, ելույթ ունենեմ, ասում է ոչինչ կգա մի պահ, որ Ալենին ես հնաց կշպրտեմ այդ ամբյոնից, հետո բաներ խոսեմ, ասում է ձեր վարչապետը, ձեր ղեկավարը, Լևոն Քոչարյանն է ասում, Ռոբերտ Քոչարյանի տղեն, ասում է ձեր ղեկավարը, բանին, 2 օր առաջ, ստե ազգային ժողովի դահլիճում, մի քանի պատգամավորի ասում էր համբալ, այդ ելույթը սաղս տեսել ենք, բան չեմ հնարամազնից, այն որ Նիկոլ Փաշինյան պորնիկի տղեն, մտել էր դերի մեջ, ասում էր համբալ տեղդ նստի, համբալ հեսա վիզիտ կկդրեմ, սենց բաներ էր անան, այդ գիժ բոզի տղեն, որ չասեն էլի, շատ մարդատես է այդ ելույթը, ու նրանց խայթելու բանով, տոնով, ասում է, եթե չեմ սխալվեմ, մայիսինին պարադի էր գնացե, տեսանք ով էր համբալը, ու իջավ ազգային ժողովի ամբյոնի մոտից, տեղի ունեցավ աժոտաժ, ազգային ժողովի ամբյոնի այդ նախագահական էր վաղո, չէ, այդ պարլամենտական այդ որ նստում են, Ալենն է նստում են, դեն պորնիկը, վիբրատոր Ալենը, վիբրատորով հետևից քունվող Ալեն Սիմոնյանը, Ատե նստածերով փետրվարի 31 Հակոբ Արշակյանը, շվաբրով, կլեչատնի մայկով, բանակտեղ, պոլերը լրիվ ծծած ու լվացած փետրվարի 31-ը, փետրվարի 31-ը մի մոմենտ իրան զգաց տղա, ջոգիր վաղո, էսի սենց էլի զավոշնի վաղո այդ խոսալով, ասեց վարման կարգով արտահերտ ելույթ կունենամ ես, եկավ ազգային ժողովի մոտ, Այս բոզի տղեն, փետրվարի 31 ճնջղուկի ցալքի աղվամազը, այն մազիկները, էլի գանգուրիկները, ասմա, Լևոն Քոչարյանն ասմա, ժողովուրդն ասում է, ժողովուրդը ասում է, որ ձեր հերը թուրք է, ունդը լեզվակռիվ գնաց, ու այդ, ջոգը մեզ վաղո, ու այդ ամեն ինչը ասում է մեկը Հակոբ Արշակյանը, ով ընդգրկված է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հանձնաժողովի մեջ, այդքանը որ ասիր, ինչ հասկացար, լավդ քունեմ, Հակոբ Արշակյան, ես ընդհանուր չեմ քրֆելու, ընդհանուր անձնավորված, ոնց որ մի հատ լավ ընկեր ինձ խորհուրդ տվե, անձնավորված եմ քրֆելու, ասմա, ժողովուրդն ասում է, որ քո հերն էլ թուրք է, ունդը գնաց կիպիշը, Հականը, իրար ընդեղ, ես լույսնի խենջի անջտվար, թաղը մսրատերներ ստե, հելան, էտա, ամբոխեն, ես ասում եմ, կպեի թևից մի հոգի մարդ կա, որ, լավ, մոտիկ, աղբոր, ընգերա, ծամ կծանոտ հա, թոնգեր չլնի, դաժը, ըտ այդ տարբերությունը զգացվա, ոչ անուն կիտան, ոչ էլ ազգանուն, ինքը լինելով հայատ իչած տղա, այդ տղեն, Նիկոլի թմում է, Չոգեց, որ բազարը ուրիշ ուղղությամբ է այդմ, ու եվ Լևոն Քոչարյանը, կպականները վրա էին տվե, այդ մոմենտ, էլի, որ յանի արիստե արա, այդ ինչ ես ասում, բան, էսում ես ասում համբալ, նայալը, երբ որ Լևոն Քոչարյանը ասեց, ով իմ հոր հասեին կասի թուրք, ես նրա լավի բերանը քունեմ, քունեմը չասեց, ընդ չլսվավ զապիսի մեջ, մի հոգի ընդից, են սմայլիկի Պապան, այն որ ասում է երախուս անունը Սմայլիկ եմ տրե, այդ ղախպեն, ասում էր, այդ նույն ղախպեն Գեղարքունիքի մարդից, որ ասում էր 41 թվին պապս Ղարաբաղն է պաշտպան, այդ գիժը, էլի, այդ յոբը խփածը, չնայած ընդ նորմալ մարդ չկա, համարյա։ Մի հոգի էլ այդ ընթացքում, որ Լևոն Քոչարյանն ասեց, ով իմ հորը կասի թուրք, խոսքի, ես նրա լավի բերանը, մի հոգի ձեռը տնգեց, ոչ չեմ խափում, չէ, այդ սաղը տեսել է գետի, ձեռը տնգեց, բա արա կվուր մի արա, էտ այլ է սաղ կիպիշը, հետո դրանից հետո ես դուս եմ եկե ֆեյսբուքից, որտև ժամանակ չկար, էլի էտա, զբաղված էի, հմի ուզում եմ ես ամեն ինչը, ես որպես շարքային հայ, վերլուծեմ մի քանի տեսանկյունից, որ մոմենտը սխալ կասեմ, կասես, կարա կարխային ասեք սխալ ես վերլուծեմ, սխալ ես ասեմ, Սխալ ես ասում, ունդե ի զարմանաս ինձ,
Առաջ էր մղվե ով բեղիկներով Քոչարյան Անդոնը, ով աշխատել է Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում։ Բա Քոչարյան Անդոն, քունեմ նաֆարդ, եթե քո ասելով, որ Հելենես Վիոբովացա է սլամ, եթե քո ասելով Լևոն Քոչարյանի պապան Հայաստանի Արցախի առաջին ու Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ազգությամբ թուրք է, իր պապան թուրք է, այսինքն Լևոնի պապը։ Դու Օբրազնի եմ ասեմ, թուրքի տաղու մոտ խես աշխատե, հե? Հարց եմ տալի լոգիկայի տրամաբանության մեջ։ Դու թուրքի տաղու մոտ խես աշխատե, որպես խեռևոզնայդ եսի մինչ, թալանելով Գյումրվա օգնությունը երկրաշարժի ժամանակ։ Խես աշխատե։ Նշանակումա դու սիրում ես թուրքի մոտ աշխատել, ճիշտ է, Քոչարյան Անդոն։ Հոսքալ չեմ ասում։ Էսի հարցի մի կոմը, անցանք հարցի երկրորդ կոմը, բոլորս շատերը հազարավոր մարդիկ տեսան եւ որ թե բանակի տոն չունենք, որտեղ բանակի մաման քունել է Փաշինյան Նիկոլը, կապիտուլյան պորնիկի տղեն։ Ու հեսա արսեն կհիմնավորեն, որ դու կոնկրետ թուրք ես, դու ու Նիկոլը։ Հեսա կհիմնավորեմ, չասեն բարադիկ ֆուրեսանեմ։ Վազգեն Սարգսյանի սպարապետի ծննդյան օրը գնացին ծաղիկ խոնալեցին։ Վազգենի արձանի մոտ, չէ։ Նիկոլներ, Ալեններ, են ցախավել բոզիս տղեներ, են դագաղների մոտ սելֆի անողը, վաղո, են որ Յանդեքսա կանչա, կսա ծերետ խոսում է Հայաստանի նախագահան, խունջիգլամի շնելով, ոնց որ տրասի ագարկալն, էլի, որն էլ դեպիլացիա արած, այդ բոզը, հա։ Եթե դուք, նայեք, ուշադիր մի հատ հարց եմ տալի տրամաբանության շրջանակներում բոլորի համար։ Եթե դուք ասում եք Ռոբերտ Քոչյանի հերը թուրք է։ Ես այս պահին Ռոբերտ Քոչյանին չեմ պաշտպանում, ես վերլուծում եմ տեղի ունեցածը։ Էսի համար երկուսն է։ Վերլուծության։ Ռոբերտ Քոչարյանին, ով հանդիսանում էր Ղարաբաղի, նույն Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի հանրապետության առաջին նախագահը, ով բերեց Հայաստան եւ նշանակեց վարչապետ։ Աբրեկ Վազգեն Սարգսյանը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հիմա դուք որ գնում եք Վազգենի արձանի մոտ, հա, ծաղիկ եք խոնարհում։ Ձեր սրբապիղծ լավը քունեմ ես։ Նիկոլ, Ալեն, ունդե մի շարք բոզի տղեկ, ընդհանուր չեմ ասում։ Դուք Վազգենի արձանի մոտ որպես ինչ եք ծաղիկ խոնարհում։ Ընդունելով որ Վազգենը ազատագրել է Արցախը, չէ, Վազգենն եղել է մեր սպարապետը։ Օրինակ եմ, չէ, բերեմ, տրամաբանությունից զուրկ չեմ խոսում, չէ։ Բա եթե դուք այդտեղ ծաղիկ եք խոնարհում, Վազգենի բերած, Արցախից բերած նախագահին, նախագահի տաղուն, խեք ասեմ քո պապը թուրք է։ Ձեր ասելով, ձեր տրամաբանությամբ պորնիկի զբալեք։ Վազգեն սպարապետը, Վազգեն Սարգսյանը թուրքա բեր է Արցախից, նշանակ է Հայաստանի վարչապետ, հա, էտա ձեր լոգիկան, ձեր լոգիկան էտա, եթե Վազգեն Սարգսյանը, պորնիկի տղեկ, էլ եմ գրգնեմ, Ռոբերտ Քոչարյանին Արցախից կանչ է բերելա Վազգեն Սարգսյանը, ճիշտ է, սաղ գիտեր է դրա մասին։ Դուք եթե մեկ Վազգեն Սարգսյանի շիրիմի մոտ ծաղիկ եք խոնարհում։ Խեք խոնարհում բա։ Ձեր ասելով Վազգենը թուրքի տաղու բերելա նշանակել է Հայաստանի վարչապետ։ Ու ձեզնից շատերը չէ, մի քանի հոգի, ովքեր այսօր նստած են ՔՊ-ի թիմում, հանդիսանալով գործարար, հա? Չգիտեմ, նախկին իշխանավոր, բայց ամեն անգամ իջևանցի բոզի տղա կապիտուլյան շիզոֆրենիկ, ասում է, նախկիններն են մեղավոր, ասում են կնիկը բոզա, ասում են նախկիններն են մեղավոր, ասում են էտա Սամոն մեռավ քրդենելով բունկերից, նախկիններն են մեղավոր, ասում են կնիկս բարոյական աջակցություն, այն կնիկը ով Սարոշկեն Քոնթիավարի գցել էր դուս, չէ, տեսանք, կրթվել է նորաձև է որտե՞, խույը ոզնայդ որտե՞, բոշի պես կֆրա, ճիշտ է, հիմի սխալ հարց եմ տալի։ Եթե ձեր ասելով Վազգեն Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանին բերել է Հայաստան ու դուք ծաղիկ եք խոնարհում
Վազգեն Սարգսյանի արձանի դեմ։ Նշանակում է դուք ցույց եք տալի, որ դուք հարգում եք, չէ՞ Վազգեն Սարգսյանի հիշատակը։ Ճիշտ է։ Բա Վազգեն Սարգսյանը կարար թուրքի տղա բերեր Արցախից, չէ։ Չէ։ Հերթական անգամ դուք ինքներդ ձեզ խլեշի քֆուր արիք։ Դուք ձեզ խլեշի քֆուր արիք։ Հասկանում եք դուք ինչ կալիբրի բոզի տղա եք, այդ վիստուպա տնօրենին եմ ասում։ Անցնենք հարցի, ոնց ասեմ այդ բառը, փողոցային չեմ ուզում ասեմ, էլի, տղայական կոմին, տղայական, էլի են, որ ասում են կռիվ, ղալմաղալ, բազար, վագզալ, ու տենց, էլի խոսակցական տոնին։ Դուք ենքան հայատ չիչած պորնիկի ճտեր եք, այդ մի կուտոկ բոզի տղեկով, ովքեր Լևոն Քոչարյանի ասացից հետո, հա, հելան վիստուպատ էլան։ Գոյություն ունի տարակ ու կապ չունի ազգությունը, երկիրը, գոյություն ունի չգրված օրենք, չգրված, գրված չի դա ոչ մի տեղ։ Եթե մեկը դեմարդեմ կայնում է երկրորդին ասում է բոզի տղա, այդ երկրորդը այդ պահին պետք է պատասխան տա։ Ջոգում եք, ինչ եմ ասում։ Թե չեք ջոգում, ձեր չի տալի։ Ձեր բոլորի ներկայությամբ, հիմա հիմնավոր եմ, ձեր բոլորի ներկայությամբ Լևոն Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանի որդին, ասեց իմ պապուն թուրք ասողի լավի բերանը, ձեզնից ոչ մեկ ապարոտկա չխլեց։ Ջոգում եք ինչ եմ ասում, կռվից հետո էտա բռունցքներով մախացա չեն ելնեմ, ռուսերեն լավ է հնչում, էլի ասում է «После боя кулаками не машут»։ Այսինքն այդ պահին պետք է, այն որ ասում են, ոնց են ասում վաղոն էտա բանը անեմ, սենց շարժումները անեմ, հեսա Արսեն Թորոսյանի նավային է ծսցնելու, կայնացել է, հեսա ծսցնում է, նայա, կայնացել է այտենց։ Պոպոկ կերել ես մեղրի հետ։ Վաղոն է, խզգնաց է։ Պարո Փաշյան, հեռու չեթաս։ Պարո Փաշյան, բոզի տղա, հեռու չեթաս։ Էդի հարցի տղայական կոմը։ Այսինքն Լևոն Քոչարյանը ազգային ժողովի ամբիոնի մոտ ելույթ ունեցավ, իջավ, դուք վրա տվիք, չէ, սաղս էդի տեսանք, անես չի, որ չենք տեսել։ Հետո այդ լեզվա կռվի ժամանակ, ասեց, ով իմ պապուն թուրք ասեմ, կամ այդպես մի բան ասեց, ես նրա լավի բերանը, ընդե քտարով բան չլսա ես, բայց ինքը երևի ասեց, մտածեց, չէ վաղոտ ենց, մալադեց ինքն։ Հիմի ուզում հասկնամ, այդ կիպի շանողներից հետ, քանի հոգի լսավ այդ ասած բառը, հե? Ես ձեզ որ ասում եմ դուք, ձեզնից շատերը, հայատ չիչած պորնիկի ճտեր եք, ովքեր թաքնված են ոստիկանական ուժերի, մեկ էլ պարեկների գանգուր բեղերով, խուճուճ մազերով։ Նիկոլ Փաշյան, այս լույսների քան բխվավ։ Նախկինեն են մեղավոր, ավտոլույսն անջտվում է րոպեն մեկ։ Դուք այդքանը կուլ տվիք, հա? Հետո հելը վիստուպատ եք ելնում։ Ջոգը մեկ ով եք դուք։ Հա? Ես ես պային Լևոն Քոչարյանին չեմ պաշտպանում, Ես ես պային մեկնաբանում եմ իրականությունը, չլինելով քաղաքականության մեջ։ Այդպես բան չկա, չէ՞ որ մեկը մեկին ասի բոզի տղա կամ գյոտ կամ բոզ, այնի ասի կան եթամ տուն, հաց ուտեմ, ուժեղանամ, չէ, մուսկուլ, այդամ ուժեղանամ, կամ աբորոտկա խլեմ։ Սխալ եմ ասում, բա այդ ասելուց հետո, ընչի հելակ սկսակ վիստուպա տրնել։ Վահագն Ալեքսը անտրուսիկ ծառայեց պորնիկիս տղեն, վարազը, լսար չէ վաղո ինչ ասեց, եթե ինքը մտնի դահլիճ, ինքը պատասխան է տալու իր հոր և իր արարքների համար։ Ես ուզում եմ քեզ հարց տամ, Վահագն Ալեքսանյան, քո սուտասողի լավը քուն են տաջիկները, հա? Արա այդ պորնիկի տղեք, դուք 2018 թվին գալով իշխանության, որ Արցախ հանձնեք, ծրագրված ձեզ բերին իշխանության, նստեցին այդ աթոռին,
Դուք 18 թվից ձեր բարիս ամենաուղիղ իմաստով մորական կողմից թուրք Նիկոլի հետ։ Արզու։ Մորանունը։ Դուք կրկնում եք, նախկինները մեզ թալանել են, նախկինները մեզ ծսցրել են։ Մեզ դավաճան, քանի դավաճան դատիկ, Վահագն Ալեքսանյան, այն աֆորակուն, Քոչարյան Անդոն, ես իմ ինչ հանձնաժողովի խեռիս ծայրն ես ընդ վերընկած, բեղիկներով գանդոն, ելակի համով, չէ երևի վաղո, էտա շարժի, վերև ներքև տար, հեսա հետ մենք Արսեն Թորոսյան են ստում, վերև ներքև, տնգեր ես, հեսա հետ մենք, բանը, հեսա կասեն վաղոյ նսասե ավտոյի մեջ ուրուր է կիտա, պարապը մենք հեսա կալը մենք, այն իլը, էտի հարցի տղայական կոմը, դուք ենքա սրպա պիրծ ու չմո բոզի բալեք եք, չմո, բարիս ամենաուղի իմաստով չմո, պաստացի, սենց դեմ արդեմ կայնած, Լևոն Քոչարյանը, ձեզ ասմա պապուս թուրք ասողի լավի բերանը քունեմ, ձեն չկա, մենակ մի հոգի ասմա, արա կվրով մի խուս, արա, էդ չեք դուք արա, էդ չեք դուք, հետո դուք խոսում եք տղամարդկությունից, Հմի անցնենք թուրք հասկացողությանը, Նիկոլ Փաշինյանի բիոլոգիական մայրը Արզուն, ով բռնաբարվել է Նիկոլի շիզոֆրենիկ հոր կողմից, բռնաբարվել է բարիս ամենաուղիղ իմաստով, որտև Նիկոլի հերն էլ է, ինչ, աբրես, ֆիզկուլտի դասատու, Բրետ ոնպ է ադրբեջանուհուն, էլի, ասմա կայներա ու ինքը մորացել է, որ պտի, չգիտեմ էլի, մազոլ անի ձերներին, հմին վաղոյ պես, ասմա պրծի կայներա, հեսա դարնամ իմպոտենտ։ Երբ որ խոսում եք թուրք հասկացողությունից, պորնիկի ճտեր, հատկապես դու Արսեն Թորոսյան, բերեմ մի քանի օրինակ, սենց էլի, հումոր չի եսի, լրի լուրջա, որ սիդը չտրակի, պրոստը սենց եմ խոսում։ Եթե դուք նեղվում եք թուրք բարից, աշխարհում ցույց կտաս մի երկիր, Արսեն Թորոսյան, բալեքիդ քունեմ, ու մեկը չասի հանգարց երեխա քեզ կերվում, լավ եմ անում, բոզի տղեն ազգային ժողովի ամբյոնից կայնած, ասմա, ով մեզ կասի թուրք, իմ գործընկերներին, ծծծնեմ քո են թրքամետ գործընկերներին, ոչ բոլորին, էլ եմ ասում, բոլոր նրանց, ովքեր օր առաջ երազում են թուրքի խեռը համբուրել մոտիկից, ենքան համբուրեն, կամտնիր աշկ, սենց ալի, պրամիկոյ, ցույց տվեք աշխարհի երեսին մի հատ երգիր, լավդ քունեմ Արսեն Թորոսյան, որ այդ երկրի ղեկավարը ավտոշարասյունով կանցնի վախից արագ քշելով, այդ ախրանա մենթեր բան, սենց ոստիկաններ, ենիչերներ էլի, ենիչեր էտ են նրանք, ովքեր փողի հիմար հայի արժանապատվությունը ոտնահարում են, ոչ բոլոր ոստիկանները, հղի աղջկան կգցի ավտոյի տակ, հա, օրինակ, աղջիկը կմահանա, հղի աղջիկը, երկու կյանք ընդհատվեց, չէ, այո, ու ինքը դաժի իր ավտոշարասյունով չի կանի, քանի որ խի, ասա վաղո, Աբրես, ասմա որտև ձեր Նիկոլը քաքլան բոզի տղայա, ձեզ սխլ են անում, ես էլ եմ սխլ արել, որ ձեզ թուրք եմ ասե, դուք թուրքի նոքյար եք, թուրքը իր տարբերություն ձեզ, ունի արժանապատվության զգացում, այդ Նիկոլ Փաշյանի զեմլակները չէ, են որ կա է, քյալամ մալամ, դրանք չէ, թուրքը ունի արժանապատ, դուք չունեք, դուք թուրքի նոքյար բոզի տղեկ եք, օրինակ համար առաջին, հայը կաներ էտ ընձման, թե թուրքը, այդ ոստիկանը դաժը, որ ռույլին այլը չդատվեց, հետո ասում են, մեզ խեք թուրք ասում, լավ ենք անում, քիչ ենք ասում, իմիջալոց, ոչ միայն թուրք եմ ասում քեզ Արսեն Թորոսյան, այլ քո քաղաքական ղեկավարին, ասում եմ բոզի տղա, լսել եմ ասում եմ, խի, քո քաղաքական ղեկավարը, շրջապատված լինելով, էլ եմ ասես սրա մասին 1000 անգամ, ածա աշխատակիցներով, համախոհներով, չգիտեմ ինչով, ոստիկաններով, մտավ Սյունիք, Սյունեցին դեմ մարդ դեմ, այսենց տետատետ,
10 մետրից 5 մետրից ասեց ողջույն բոզի տղա Նիկոլ Փաշինյան թուրք բայց խի աբարոտկա չխլեց էր վարչապետը հարա այ պորնիկ կասես մի հատ որտեղ ինքը քակնալ ղախպի տղայա կամ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից Արսեն Թորոսյան կնգած ծծծնեն տոջիկները իրանց չլվացած թաշախուստով ազգային ժողովի ամբիոնից ասելա երբ որ ինձ ասում են թուրք ես չեմ նեղանում դրանից Հիմի ուզում եմ հարցնեմ ձեր բոլորին ովքեր այտենց նեղվակ է թուրք բառից բայց Լևոն Քոչարյանը ի տարբերություն ձեզ թուրք չասեց դուք նեղվակ թուրք բառից հատկապես դու Արսեն Թորոսյան նեղվար ու հելար ազգային թիվ 1 ամբիոնից ասիր ցիտում եմ քո նման մամայա ծծսրածին քո նման պորնիկի բալին ով ինձ եւ իմ գործընկերներին վիրավորելու նպատակով կասի թուրք ես նրա հերնել ցիտում եմ Արսեն Թորոսյանին մերնել ընտանիքն էլ լավն էլ ուրեմ լսի աշխարհի երեսին երկրագնդի մոլորակ գլոբուս բոզի տղա գլոբուս իշքան հայ ապրեմա դες սաղի անունից չեմ ասի ես որ մեկը չնեղվի ասի օրինակ ես չեմ ուզում ծծծնեմ Արսեն Թորոսյանի կնկան որտեղ դուք այնքան եք ծծսե այդ աղջիկն դարելա չոլի ագարկա ես չեմ ուզում իմ խեր բարող կայնավ հարցակվի վրան գնա ուրեմ աշխարհ այդ երկրագնդի երեսին կապ չունի Հայաստանում Սփյուռքում Իշքան հայ կա, ովքեր նայելով Նիկոլ Փաշինյանի գործունեությանը նրան համարում են թուրք, այդքան մարդկանց մեջից ջոգնվում են որսերը, այն որ իրանց մոտ ժամը 6-ն է պաստանի։ Մեր նման չէ էլի, որ ասում են չիշիկ ունես, գնա չիշիկ արա կանցնի։ Ժամը 6-ն առավոտ ջուրի իրիգուս այս ճտստում են կայնումա։ Այդ բոլորը քու կնգան գցում են օբշակ, քո հետ միասին։ Հեսա կասեն դոգի ձևերով է, գիտես խոսում, կասեն չէ վաղո, ասին մի երկու օր առաջ ընցան գնաց է թեման փակվով։ Դու գարդասիլ բոզի տղա, լավդ քունեմ, որ դու այդքան մարդուն լավ ընտանիք հերմեր ես քրֆում։ Առանց գիտակցելու, որ մարդիկ հիմքեր ունեն ասելու թուրք, քո Նիկոլին, ու ասում են վիրավորական կոնտեքստում։ Դու հակած ես սլնեմ գիտես ինչ, փումփուլիկավոր, բայց թելով, նեղ թելով, նեղ լենթելը լալը, չէ, նեղ թելով, Mercedes տրուսիկ, ու մետ հայացք ունես է պորնիկ բոզի տղա, է որ սենց ատելությամբ լեցուն նայում ես հայի աչկերին, մամայա ծծսած, չգիտեմ, էլ քեզ ինչ բարասեմ, որ սյուդս խախանդվի, Այդ բոլոր ворցերը աշխարհով մեկ, ովքեր կրկնում եմ, բոլորը չէ, ովքեր նայելով քո քաղաքական ղեկավարի, կստացի ով չի վիրավորվում թուրք բառից, բայց դուք վիոբոցայել եք։ Գործունեությանը, հա? Անվանել են թուրք, հեսա գիտես կմտնեն, չես բոզի տղու բլոգերները, բոզի տղա ասելով մեր Նիկոլ Փաշինյանին նկատ ունեմ, ողջույն բոզի տղա դափնեկիրը, Են Մանվել Սարգսյան, Գնել, Ճենջոտ, Ռամաշկա խերրից ծայր, Ստրապոնով շինվող ագարկ են, Բաքվի ԶԼՄ-ների հերոսը, Ստրապոնով քունվող բոզի տղա, Ռամաշկեն։ Հեսա կմտնեն, Պարոն Փաշյանը, հեսա կգրեն, նայա, Պարոն Փաշյանը ազգային ժողովի դահլիճում չէր, դրա համար էտա նախկին թալանցի Ռոբերտ Քոչյանի տղեն ռիսկ արեց այդպես բան ասեց։ Տեսնես Անչի որ Փաշյանը դել են ինչ պյանեն, տակից վերց էր։ Այդ որ դες դուխով խոսում եք, հա մորցա ասում, ելի ավարտեմ նոր էլի։ Իշքան հայ կա, ով ձեր Նիկոլին համարում է թուրք, պորնիկի ճտեր։ Ով գնահատելով գործունեությունը համարում է թուրք։ Եթե քո քֆուրը, այսինքն ոչ թե եթե դու այդ օբշակ այդ հայերին քֆուր արիր։ Նույնիսկ ես դաժեն ամենավերջի խլեշի քֆուրը, երբ որ իմ եթերների մեջ արել եմ, չզսպելով իմ էմոցիաները։ Ես չեմ քրֆեմ մարդկանց նրա համար, որ իրանք խոսքի պահի տակ չունենալով այլընտրանք Նիկոլ են պաշտպանում։ Իրանց մտածելակերպի սահմաններում։ Ես միշտ կոնկրետ ես ասել եմ,
Նիկոլականն էլ է իմ հայը։ Փորձել եմ բացատրել Նիկոլի բոզի տղատ կերպարը։ Այդ բոլոր հայերը Արսեն Թորոսյան, բալեքից այդ բռնած վաղո հարցակվի։ Վաղոն եկավ Արսեն Թորոսյան, խեռը կողմա կնգատ բերանը։ Կողից թելով տրուսիկով դի նստես, ուսած փումփուլիկներով են դոգը ոնց էր անում է։ Փումփուլիկներով պետք է ծապ տաս։ Ասեն վաղո, սովասերես, ուրեմն նստի բոզի տղա, սմետանաս վեկալը մետա պոպոկ պնդուկով։ Վաղոն որ ծսցնում ա կնգատ, հմի ծսցնում արդեն։ Հմի ընեցած ծսցնում կնգատ կնիգդ խրխրմա։ Ու քեզ, որտեվ հաջորդը դու ես։ Քո կնգանա ծսցնում վաղոն, պետ բոլոր հայերով հանդերձ, ում դու այսօր քրֆեցիր հեր, մեր ընտանիք լավ։ Դու փոքր մինիատյուրնի ոսկե զոցած քթալով, պոպոկով սմետան պետք է կերակրես վաղոյին, որ վաղոյի խեռը չիշնի։ Վաղոյի խեռը ինքան պետք է կայնած մնա, մինչև քո աշկերից հետա ինչ։ Չասեմ այդ բառը։ Հեղուկ հոսի։ Ուր խցերա։ Քելը կնա։ Կնա։ Կամ որ դու խոսում ես, դու բոզից ծնունդ, ասում ես, ով մեզ կասի թուրք վիրավորելու նպատակով։ Հմի մի հատ կբացատրես ինձ մամայիդ ծծստեմ, Արսեն Թորոսյան։ Մամայիդ, քվորդ, կնգադ եթե քուր ունես։ Քո բոլոր սրբությունները քունեմ ու ծծնեմ անձամբ ես։ Անձամբ ես։ Ես իմ տեղն եմ այդ քֆուրն անում։ Ով կմյանա, զանգատեսով ակալım։ Հələ նաև վաղոյի մոտ պլյուսավոր տնեն, այսենց, խոչի գակ տնեն, սենց խոչ, կսեն մենք հելա գիգանք, հավկասաղին, իկարոս խրգա հետերներից, դու են կալիբրի պորնիկի տղեն ես Արսեն Թորոսյան, մամայիդ քունեմ, որ կորոնավիրուսի ժամանակ, մարդկանց Հայաստանի Նիկոլի ձևակերպմամբ հպարտ քաղաքացիներին, Այս դռնից մցնում էին հիվանդանոց, այն դռնից հանում էին։ Մեռած։ Քանի հոգու գլուխ կերել, մորդ քուն եմ, ու այդքանից հետո քո քաղաքական ղեկավար պորնիկի ծնունդ, բոզի տղա, ազգությամբ մորկոմից թուրք Նիկոլ Փաշինյանը քեզ դեռ պահեց աշխատանքի իր խորհրդական կամ ես իմ խեռի դանգրատ։ Ու այն քո երեխեքը քո համար սրբություն են Արսեն Թորոսյան։ Հələ մեզ ցած հանգիստ էլի խոսա։ Բայն կարտոֆիլի պարկերի մեջ տուրբո դիսպանսերը ինչ էր։ Պատվալում գցած երեխեքի մարմինները որ կար, որ նեխել էր արդեն։ Այդ երեխեքը ծնող հերմեր չունեին, հայը բոզի տղա, ազգությամբ հայը, ով մտածում է հայեցի։ Կարա նման բան անի։ Այսինքն այդ տղեկի ծնողները աշկի լուսի պես պահեն մեծացնեն, տան պետությանը, դուք ձեր կապիտուլյան բոզի տղու հետ Արցախը հանձնելու ծրագրով տանեք սպանեք, բերեք մասունքը չտակ ծնողներին, այլ ենքան վիժվածք պորնիկի ծնունդ ելնեք, վիժվածք պորնիկի ծնունդ, որ կցեք կարտոֆիլով պարկերի մեջ ինչ-որ պատվալում, որ պդեն։ Սերյալ մուշեղը չերուկ չետ ասա, սա քեզ էլ եմ անդրադառնալու։ Հակառակորդ բառի համար, նո հիշա էլի։ Հմի դունձի բացատրի, քունեմ լավը, Արսեն Թորոսյան, սա կասել մեռավ քուրանելով, լավ եմ անամ, ճիշտ եմ անամ։ Դա հայի մոտեցում էր, երբ որ պատերազմում, Արցախյան պատերազմի ժամանակ երկրորդ, զոհված տղեկի մասունքները մեշոկներով, գցած էր պատվերներում, հատուկ Նիկոլ Փաշինյանի իմացությամբ։ Հայը, թուրքը տես բան չեր անի երևի։ Թուրքը հայի արյան ծարավա, բայց թուրքը դիագը կտա, կասի տարեք թաղեք, ես իմ բոզի տղա գործն արի, տարեք թաղեք, վիզ կդրի, ականջ կդրի, կացնա հարեցի, Ռամիլ Սաֆարով, հիշում եք, Գուրգեն Մարգարյան, արադ, ես զարմանում եմ, էլի, հա, միատր սենց հարց, լրիվ լրջի մեջ, Արգիշտի Քյարամյանը նախքին իշխանավոր
այդ շրջանակներում, Արգիշտի Քյարամյան, քննչական կոմիտեի ղեկավար։ Ինչա ազգային ժողովում, ինչա, էսի հարցը տալում եմ Նիկոլ Փաշինյան քեզ, քունեմ ցեղդ։ Մեկ էլ գլխավոր դատախազին։ Ինչա ազգային ժողովում ոչ կոռեկտ արտահայտվեց Հովիկ Աղազարյանի հասցեին դիալոգի մեջ։ Նիկոլ Փաշինյան, դու ասիր գնա, դու պետք չես աշխատես։ Դու քո սև գործը ինչ արել ես վախտին իմ հետ միասին։ Էդի ջրեմ ենք էթմա, հելի գնա գործից։ Հմինայ մամայի ծծծնեմ Նիկոլ Փաշինյան, անցա քեզ։ Դու խոսում ես ժողովրդավարությունից։ Հելը լեյր խփում էիր դոշեիդ, ասում էիր, եթե ուզում ես երգիրը փոխես, դու քեզ էլ պետք է փոխես։ Այդպես լավ չի, հաջորդ անգամ սենց արա, կունեմ ցեղդ։ Հիշես 14 տարեկանում։ Հերդ մորդ քունելուց առաջ սենց արե։ Քելե բաղ իջից գնա։ Անցա ես 25+ արդեն։ Հələ կներեք։ Քո падգամավորներից Արսեն Թորոսյան, այս հարցը վերաբերում է նաև քեզ, Աննա Վարդապետյան։ Մասիկները թակել ես, բալետ բարելուց, արի, պա շարժումներ անելով ասել դոգն էլ լավ անում էլի ձևերը։ Սենց տոնիկ կլորիկ շարժումներով, թեքվելով ռևերանս ասել դոգը, աչ ծախ, չասեն էլի, բարեր են գողցել է, դրա համար եմ ասել դոգը։ Ռևերանս շարժումներով գալում ես, մոտենում ես ազգային ժողովի ամբյոնի մոտ ու հարց ես ուղում Արսեն Թորոսյանին, Աննա Վարդապետյան, գլխավոր դատախազ, մասիկներով, կամ կիրզովի սապոկներով, կամ կաբլուկներով, այն որ կաչա սենց մազերից սենց այսպես հավքում ես, դառնում ես բանը շպակլյակը։ Հարց ես ուղում որպես Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ։ Ասում ես ՔՊ падգամավոր Արսեն Թորոսյան, ձեզ որպես падգամավորի, ով է բարոյական, մարդկային, իրավական իրավունք տվել թիվ 1 ամբյոնից նման արտահայտություններ անել։ Արգիշտի Քյարամյանից լավ տղա ես։ Հա Նիկոլ Փաշինյան, Արսեն Թորոսյանը Արգիշտի Քյարամյանից լավ տղա է։ Հարցը կտաս Աննա Վարդապետյան, կծծծնես, էտա քո էտա ուղղահայաց ժպիտը որ կա էլի, ինչ էր կոչվում, վերտիկալն է ուլիպկը։ Պուխ մազերով։ Թե կարող է դա մաքրած լինի էլի։ Քաշեպոկերա։ Այդ պուխ մազերով կարում ես նստես Արսեն Թորոսյանի դեմքին։ Ցանկության դեպքում կարում ես։ Կանես այդքանն, կանես։ Նիկոլ Փաշինյան, Արսեն Թորոսյանը շարունակելու է աշխատել թե որպես ՔՊ-ի падգամավոր։ Քանի Արսեն Թորոսյանը դու ՔՊ-ից չես հեռացրել, չես զրկել դրան պաշտոնից, գործազուրկ էդի չի դառե, ամեն եթերից վաղտ ես քո տունը սարքեմ սեռական պոլիգոն։ Էսի շանտաժ չի, էսի պայմանա, կապիտուլյանտ բոզի տղու հետ։ Պայման, էլի, զաուշնի պայմանագիրը կնքեմ, ջոգես, Թուրքիա թիմի հետ։ Ստորագրեթոգա, одноклассников։ Արգիշտի Քյարամյանը կոպիտ բան չէր ասել Հովիկ Աղազարյանին։ Հանիր գործից ցույց տալով, որ դու էթիկա եւ էսթետիկայի կողմնակից ես, Փաշինյան Նիկոլ։ Հիմի քո падգամավորը կրկնվում եմ արդեն ես, ներվերիցս։ Ազգային ժողովի ամբյոնից ասում է, մեզ չնայած իմիջիալով Նիկոլ Փաշինյան հիշում ես քո ելույթը։ Ինձ եթե ասում եք թուրք, ես չեմ վիրավորվում։ Համ իրանք Լևոն Քոչարյանի Պապու հասցեին ասում են իբր թե թուրքը էլ է։ Համ նեղվում է Արսեն Թորոսյանը իրանց գալով լավ տղա։ Բայց ընդ տղա չկա։ Ինքը պորնիկի բալա է։ Ինքը իր մայրը գախնիկ բացեմ Նիկոլ Փաշինյան հղիացել է մինետ անելով։ Չասեմ էլ այդ կոպիտ բառ ասեմ։ Չէ։ Էտա այդ սեմնա հեղուկն ենքանա կուլ տվե, ինքն հղիացել է, պարո Փաշյան։ Ջոգես։ Դրա համար այդ իմալա կոչվի այդ որգրամոլ մորից, որ չի դադրկելի պենից, հա կուլա տվե, գիտար կշտանալիք հա։ Դու այդ մալա կենես, էլի անջտվավ։ Արսեն Թորոսյանի կնգայտ այդ մալա կենես, արա ինչքան գուզես, ենքանա կուլ տվե, հղիացել է ու գնացել է զուգարան իմանալով որ ճիճ ունի, քաքել է Արսեն Թորոսյանին։ Հանելու ես գործից Նիկոլ Փաշինյան, թե չէ։ Հա։
Այդ գարլախ բոզի տղու։ Արա լավ էլի։ Դուք ինչ կալիբրի ղախպի տղա եք։ Ես զարմանում եմ էլի։ Մարդ ինչքան պետք է սրբապից պոռնիկի տղա լինի, որ հլնի ազգային ժողովի ամբյոնից։ Այդպես բաներ ասի։ Բա մեզ որպես ազգ, որպես ժողովուրդ, էլ թուրքը խի պետք է մեր հետ կռվի։ Եթե ձեր նման պոռնիկի տղեկը հրահրում են քաղաքացիական պատերազմ, ու ասեմ ընդդիմադիր թև, քաղաքացիական պատերազմի դեպքում այդ պատերազմի գործոնն ու կայծը տվողը լինելու է Նիկոլ Փաշինյանը, բայց դրա մեջ դուք եւս ունենալու եք մեղավորության բաժին, քանի որ դուք եթե այդ իմպիչմենտը եսիմ ինչա, կամ ձեր մանդատները դնելով զրկում եք լեգիտիմությունից Նիկոլին, ժողովուրդը հավաքվում է հրապարակում ոչ թե որպես գառը գրգած սրբազանի հետ քայլելու 40 րոպե ժամանակ տալու պոռնիկի տղուն, այլ ձեր սեռը փոխելու Նիկոլ Փաշինյանի նկատի ունեմ։ Այդ ժամանակ Հայաստանը կանգնում է ամուր ոտքերի վրա ու սկսում է այդ կռացած վիճակից մեջքը բարձրացնել։ Կամ այդ որ վիստուպատ էի կլնեմ, արա այ պորտի ճտեր։ Հարևան երկրի բոզը, բեղերով ուխտը Նիկոլի աղբերը, ով միշտ գլուխը կախա կանգնացել է եւ Լևոնի առաջ, եւ Քոչարյանի առաջ, եւ Սերժի առաջ։ Գլուխը կա, քաշված, ներքուս զսպված, հա? Այն Արցախի դրոշ տրորող բոզի տղեն։ Երբ որ ձեր քաղաքական ղեկավարին ասում էր հարբեցող ծաղրացու, տրյապկա, ինչի ձեր ցենը չէր ելնեմ։ Ինչի ձեր ցենը չէր ելնեմ, արա։ Հա՞։ Այդ վաղ ձեր նամուսն անջատել եք։ Թողել եք տան շլվարի ջեբը։ Խա, գրպան էլի, գրպան։ Գրպան էլի։ Եմ ասма ջեբ, ջեբի մեջի ջեբ, ջեբի մեջ էլի ջեբ, խորը պահել եք։ Այդպես վիստուպատ ելնողներ այդ։ Ես բոլորին չեմ ասում։ Այդպես վիստուպատ ելնողներ այդ, Գարդասիլ Արսեն դու պոռնիկի տղա, ով լինելով առաջինը քրիստոնեության ընդունած ազգի ներկայացուցիչ, ասում Աստվածաշունչը դա Հանս Քրիստիան Անդերսենի հեքիաթներից է։ Լինելով նոր կյանք աղանդավորական շարժման աջակից, ջատագով։ Դուք պոռնիկի տղեք, ունեք մեկ գերագույն սխալ, որը դուք չեք կարամ գիտակցեք, իրոք դուք չեք կարամ հասկանաք, ղժբժի դեպքում, ինքնաթիռով, որով փախնելու եթե հասնի Նիկոլ Փաշինյանը, ձեր համար տեղ չի նելու այդ ինքնաթիռի մեջ, ու դուք պոռնիկի բալ եք, մնալու եք տետատետ, այն ժողովրդի հետ Արսեն Թորոսյան, ում դու քրվում էիր հեր այսօր, մեր ընտանիք ու լավ։ Ջոգը մեզ ինչ եմ ասում, դուրս էլ փախնես, դուրսն էլ լիքը հայեր քո Նիկոլ Փաշինյանին, ասում են թուրք։ Դրսի հայերն են դնելու նավարիտ բերանը, առավոտից ջուրի լույս։ Ջոգը մեզ ինչ եմ ասում, ինչ եմ ասում ձեզ բոլորիդ, են հատկապես են մասին, ովքեր փորձում են առանց սապոն որ մտնել։ Հա՞։ Բան պետք է ասեի մորցա, այսել հենց այդ բաներ հիշես, պոստսկրիպտում անեմ էլի։ Սերիալ Մուշեղիչ։ Երեք չեմիսոն եմ տեսել ելույթը, ու մի անգամից մտա բերել եմ Քոեն քայլը, որ ես չգիտեմ էլի, ես երևի երկու ոտով տենց արագությամբ չվազեմ ազգային ժողովի այդ դարբաստերի մոտ։ Չկարնամ այ ախպեր։ Չկրնամ վազեմ, մանավանդ որ էտա, չկրնամ։ Այն որ վազում էիր ժողովրդի դեմը կտրիր, ասիր ազգային ժողովի մի քանի տարի առաջ։ Դարբաստները մի ջարդեք, Նիկոլի սեռը մի փոխեք։ Մենք հիմի եթմենք իմպիչմենտի։ Երկու օր առաջ տեսել եմ քո ելույթը ազգային ժողովի ամբյոնից։ Ես ուզում եմ հասկանամ, դու ու քո նմանները, բոլորին չեմ ասում, դու ու քո նմանները
Ուզում եք ապացուցել, որ դուք Նիկոլից ավելի Նիկոլ եք, հա? Որ կայնել էր ազգային ժողովի ամբիոնի մոտ, դու ինչ օրակարգով ես մտել ազգային ժողով, որպես Հայաստան խմբակցության ղեկավար, ազգային ժողովում, վռնդել Նիկոլին, ճիշտ է, ազգային ժողովի ամբիոնից, ով չի հավատում մտեք նայեք, ազգային ժողովի ամբիոնի մոտից, ինչ դու կարող ես քայքալվել ես կլիմաքսից, պրծել ես Սերյան Օհանյան, կարող ես Ժակ Ֆոֆոյի տան մեջ, որ ապրում ես, մուլտիկ կար է վախտին, ախոտնիկի զա պրիվիդենյեմի, այն Կասպերին, որ հա բրնում էին այդ թիթեռնիկի այդ ցանցով, այդպես պրիվիդենյա կա է ձեր տան մեջ, կարող ես քշենա չի թողում դու քնես, այ մարդ, ուղեղն անջատող դեղեր խմի, կայնել էր ազգային ժողովի ամբիոնի մոտ, լինելով նախկին պնա, չգիտակցելով, չհասկանալով օրվա հրամայականը, են ինչ էիր խոսում, պաշտպանական գծերը բանակի պետք է լինեն այսպես կահավորված, դու ում ես ասում, Սերյան Օհանյան, հե? Դուք ունեք օրակարգ Նիկոլին վռնդելու, ես արդեն վստահ եմ, որ չունեք, դու որ կայնել ես թե պաշտպանական գծերից ես խոսում ու Բուդապեշտում, Հայ կացնահարած, Արցախում Կարմիր շուկայի թաղավարտ գյուղում կին երեխա մորթած բոզի տղա ադրբեջանցուն ասում ես հակառակորդը գիտես որն է, Սերյան Մուշեղիչ, ու դու եղել ես պնը, հակառակորդն է, երբ որ պատերազմի դեպքում ավտոմատով է կրակում, սնայրադով է խփում, ռմբակոծում է, բայց երբ որ քո ասած հակառակորդը ռմբակոծում է քո եկեղեցին երկու անգամ, երբ որ քո ասած հակառակորդը կին երեխա է մորթում, երբ որ քո ասած հակառակորդը սպեց բորտով գլուխը կդրած գերի է Բաքվից ուղարկում Երևան, գլուխը կդրած տղա տանջամա հարված, դա այլևս կոչվում է թշնամի, ես զարմանում եմ, դու ոնց ես եղել պնը, հե? Օրինակ ես պատերազմական ժամանակ, չգիտեմ էլի, որպես հրետանավոր, խոսքի, հրետանու վրա եմ ծառայել, դու գաս այդ պատերազմական գործողության ժամանակ, խոսք օրինակ հրամանտաս ասես ռուսենով, էդի ոնց էր, основное направление այսքան, հա, ցել, ստոպ վտարայա, огонь, դու ասես հակառակորդի դիրքի ուղությամբ կրակ, գիտես ինչ պատասխան կտամ ես քեզ, իդի նախույ отсюда, ինչ խարես հակառակորդ, հակառակորդը եկեղեցի չի ռմբակոծում, Սերյան Մուշեղիչ, հակառակորդը երեխա ու կին չի մորթում, հակառակորդը հային փաթաթելով եռագույնով հոր ու տղու չի գնդակահանում, քո ասած հակառակորդը ջերմուկում ներխուժելով Հայաստանի սուվերեն տարածք, այն Նիկոլ 2 չի քայլում զոհված տղեկի դիակների վրայով, քո ասած հակառակորդը, ով ծանոթ է պատերազմի ժամանակ Ժնևյան կոնվենցիային, պատերազմի ժամանակ այդ չգրված օրենքներին, ձեռքերը վեր բարձրացրած գերի հանձնվող 18 տարեկան 6-7 տղուն դիմահար կրակոցով չի սպանում, դա անում է թշնամին, եթե դու մտածում ես քո այդ կուլտուրական ելույթներով, դու ունես ժամանակ ես ձգում, հա, սենց ճևցնում, որ ընդ պարգևավճարի վաղ, Նիկոլը հաշվում քեզ տալում է բյուջեից, դու ստանաս քո պարգևավճարը, ու դրանով հանդերձ մնաս ընդդիմություն, դու չարաչար սխալվում ես, էլ եմ կրկնում, հակառակորդը եկեղեցի չի ռմբակոծում, եթե Արցախյան երկրորդ կռվի ժամանակ, Արցախի պաշտպանության բանակը, կամ հայկական զինված ուժերը, ռմբակոծեին որևիցե մի մզկիթ, ողջ մուսուլմանական աշխարհը եւ բողոքի ձայն եւ բողոքի նոտա կբարձրացներ ամբողջ աշխարհով մեկ, բայց քանի որ մեզ որպես ազգ ներկայացնում էր չմո բոզի տղեն, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան, Փաշօղլի Նիկոլ,
Ով դեմարդեն ողջույն բոզի տղա խոսքին։ Պատասխան չի տալի։ Ով, հենա գրեցին, տես գրեցին, 15 վարված, տան մեջ վարված, տղու դեպքը առանց փորձաքննության, առանց որևիցե մի էքսպերտիզայի բժշկական, հելեմ ասմա, բենզինով շիշը շպրտել են, տունը վարվել է։ Չուգը մեկ ինչ եմ ասում։ Ու դուք խոսում եք հակառակորդ։ Ինչ խեռիս հակառակորդ։ Սերյան Օհանյան։ Հե? Կասես մի հատ։ Ինչ խեռիս հակառակորդ։ Այսօր 25 պլյուս է։ Շուտ վանից կֆուչեի տվե վաղոյի պես ղզղներեի։ Փորձում եմ հումորով, կատակով, էտա խոսամ, դուք ախույտ եք ըլնեմ։ Հա? Կյանքում բոլոր գիտակից մարդիկ միշտ գիտակից, ովքեր հասկանում են լավն ու վատը, փորձում են, ոնց ասեմ, որ ճիշտ լինի, խուսափել շփումից այն մարդկանց հետ, ովքեր անսկզբունքային են, բեսպրինցիպիալնի твари։ Անսկզբունքային բոզի տղեկը պատրաստ են այսօր քեզ դեմարդեն բարև տան, վաղը հետևիցը դանակը կողեն մեշկդ, քեզ էթան ծախեն, քո հետ էթան գողության քեզ ծախեն, քո հետ էթան գործ մի բան անելու, բայց վազեն քեզ ծախեն։ Դուք անպրինցիպիալ պոռնիկների կուտոկ եք, ձեր այդ վիստուպատ ըլնողներով, էլի եմ կրկնում, Վազգենի արձանի մոտ, ծաղիկ եք դնեմ խոնարվում եք, բայց Վազգենի կողմից Հայաստան բերված Ռոբերտ Քոչարյանին որպես վարչապետ։ Տղուն ազգային ժողովի թիվ 1 ամբիոնից ասում են ժողովուրդն ասում է, որ քո պապը թուրք է։ Վազգեն Սարգսյանը կարար թուրք բերեր Հայաստան որպես վարչապետ։ Չէ, հա, որպես 1% հավանականությամբ չիմանալով կարար բերեր։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը որ եկավ Հայաստան, հա, օբյեկտիվության համար ասեմ, ես Հայաստանից դուրս եմ եկել Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակահատվածում։ Անես չէ, որ ես սոված եմ դուրս եմ եկել, չէ։ Ինչ որ դրվագներից ելնելով, որը կապված է իմ անձնական կյանքի հետ, ես Հայաստանից դուրս եմ եկել, բայց ես Հայաստանում սոված չեմ ելել։ Որ ասեմ Քոչարյանի վաղ ես սոված եմ ելել, դրա համար գնացել եմ երկրից։ Մինչև Ռոբերտ Քոչարյանի գալը, հեսա կասեն Քոչարյանի գովն անում, գիտես, դու ծսրա, դու մի շեղվի, պոլիպեդը կոխա ոռը, կոխա, Արսեն Թորոսյանի ոռը կոխա, մինչև Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալը, քանի միլիոնավոր դրամների կրիզիս կար հայկական բյուջեում, մինուս, եկավ սկսավ աշխատել վարչապետ, թոշակները տվեցին, աշխատավարձեր տրվեցին, ամենա են, որ ասում եմ բեսպրինցիպիալնի բոզի տղեք, այսօր որ նստած եք ազգային ժողովում, դուք, Քոչարյան Անդոն, մեկը դու, աշխատել ես և Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում, և Սերժ Սարգսյանի, բայց դու ինքան սրբապիղծ բոզի տղա ես, որ դու այսօր առաջի շարքում էիր Լևոն Քոչարյանի հետ յանում, ընդե արանքը մի քանի հոգի մարդ կար, ու յանին ենց մարալի դաս էիր տալի, հա, ենց փորձում էիր գոռալով խոսալ Լևոնի հետ, հարց եմ տալի ձեր բոլորին, ովքեր այսօր վիստուպատ էին ըլնում, ձեզ ասեն Քոչարյանի տղու գովն անում, գիտես, ձեզ բոլորիդ հարց եմ տալի, առանց քֆուր, դուք որ այտենց վիստուպատ եք ըլնում, հա, անտրուսիկ ծառայեսն ասմա, պատասխան պտի տա, բադասխան, չէ, Յասիմինչ, Արսեն Թորոսյանը հելեմ ասմա, են Տիգրանին խաբարարեք, այսօր իրիկուն թոյիմ կնկան ծսնի, քրվումա բոլոր են մարդկանց հեր, մեր, ընտանիք ու լավ, ովքեր Նիկոլին ասում են թուրք, Արսեն Թորոսյան անուշ է լավ, ամբրես, չէ, հեսա վաղոն չի պրծել է, տեղ չէ թաս,
Վաղո դրան տանջելու մար սենց տրուսիկի թելես են ճևացու, ճտծա դրա ворին։ Նայա, ինչ ասում։ Накажи меня, назови меня своей сучкой. Отшлепай его. Охчили ты нас. Сделай Арсена Торосяна своей вещью, своим предметом. Հագցրել ես խերրիտ, դեսենց ֆրցրա, վերտալոտ արա, ֆրցրա, վայ, վաղոյի ֆանտազիան ոչ մեկ չունի։ Դուք այդ վիստուպատելնորներով էլ բոզի տղեք, բոզի տղա ասել եմ նկատի ունեմ այդ ղախպեքին ով տղայալամի շլնան, մորանալով հանդեր, что после боя кулаками не машут։ Ձեզ հարց այդ բոլորիդ, 5-6 հոգուտ։ Հակոբ Արշակյան, Վահագն Ալեքսանյան, անվանական ասեմ էլի, Արսեն Թորոսյան, 3, էլով կարնդե, Թուրքի են լամայի վաստակ Ռուբեն Ռուբինյան, ու մի քանի հոգի, որ վիստուպատել են, լրիվ չեմ նայ, ժամանակ չեմ ունեց, հեսա կեթամ մտնեմ Facebook, էլի ոչ թե կմտնեմ, այլ հաց կուտեմ, գործից նորա մեկ է, ու կմտնեմ, էլի կտնտղեմ էլի, ձեզանից, հարց բոլորիդ, այդ վիստուպատելնորն ձեզանից որևիցե մեկը, կարա առանց ոստիկան, առանց պարեկային ծառայություն, առանց դատախազություն, զուտ տղայական մակարդակի վրա, հա, փողոցում, առանց պաշտոն, առանց ոչ մի բան, կանգնի Լևոն Քոչարյանի դեմը, հա, սենց դեմ դիմաց, տետատետ, ու ասի քո պապը թուրք էլ է, կարակ էդ քննանեք, չէ, а хули тогда въебываетесь, блядь? Потому что это ментер. Ментеровека парт. Это Տիկին Փաշյան. Տիկին, չէ? Փաշողլի. Դու խաբար ես, որ գալու է մի պահ, որ անձամբ քո մենթերը ծածնելու են քո պատգամավորներին։ Հա? Չէ։ Ատան ձեր ասվայթ են անգեսու վաղոն այսօր։ Պոլիպետ կողա ворն։ Խորան կողա։ Խորան։ Այն որ քյավարցին է։ Վաղոն քյավարցի է։ Քյավարցին գետա այսել պատում սիկտիրլը մետա։ Քյավարցին գետա բժիշկի մոտ կսա։ Բժիշկ ջան երեխա չեղի իմ ալենան բժիշկ կսա խորան կողա։ Կսա բժիշկ ջան խելան լավ մարդակալնի աղբորան կողեմ։ Համի կողա դու կողա խորան կողա։ Կողա պոլիպետեն կողա ворն։ Վաղոն ջիգարով է։ Դե լավ Արսեն Թորոսյան Էսի վերջի եթերը չէր քո մասին։ Նիկոլ Փաշինյան եւ գլխավոր դատախազ։ Հա են սենց որ կա են էվկալիպտի տերևի չափի քթով։ Է որ հարց ես տալի ասում ես բարև ձեզ Տիկին Մանասյան ասում ես լավագույն իրավաբանն եմ։ Էլ սա խոսում ոնց որ բենի մեջ էփած կարտոշ գալի տակ։ Խոսալու լուծ անգնեմ այդ աղջիկը։ Մարդու իրավունքների պաշտպան կամ էթիկայի եւ էսթետիկայի հանձնաժողով։ Ինչ որ պատժամիջոց սահմանելու եք Արսեն Թորոսյանի նկատմամբ միջև մեն Նիկոլ Փաշյանը դուխավորվի, հա? Այն չելա ճուջն կայնեցնի ու ասի Արսեն Թորոսյանի ձին նախ ու է ծուդը։